Արաբական թվեր և լատինական տարեր։ Ամեն մի հարց ունեմ մեկ պատասխան։ Այս ֆիլմը ես չեմ պատրաստել, որպեսզի արաբական թվեր կամ լատինական տարեր ցուցադրեմ։ Այս ֆիլմը պատրաստել եմ նրա համար, որ ձեր չճանաչած Աստվածը, ձեր չճանաչած աշխարհի Տերը, ինչպես է վարվում այսօր հայ ազգի և ամբողջ աշխարհի հետ, որպեսզի ցույց տամ իրականությունը, ինչ է եղել և ինչ է կատարվում այսօր։ Դրա համար սկսենք արաբական թվերից։ Արաբական թվեր 1-ից մինչև 9-0 և ով է ստեղծել այս արաբական թվերը։ Եթե արաբներն են ստեղծել այս թվանշանները, ապա այս թվանշանները պետք է հեշտ լինեին գրելու աջից ձախ, ոչ թե ձախից աջ։ Որքան էլ ես ցանկացել եմ դա կատարել ձախից աջ, ավելի հեշտ է ստացվում, քան աջից ձախ։ Եվ այստեղ ինչն է պատճառը, որ ինչ-որ մեկը սա անտեսում է և ասում, որ դանք արաբական թվերին, այստեղ գաղտնիքը ուրիշ քայլի մեջ է։ Եթե արաբներն են, ապա արաբների մոտ ոչ մի անգամ մենք ոչ մի հաշվարկային ոչինչ չենք տեսել։ Իսկ եթե վերցնենք օրինակի համար հայերիս մոտ, ապա տեզերքը կամ նույնիսկ երկիր մոլորակի շարավիղը և այլն հաշվելու համար, եթե պետք է տեղադրեին հայկական տարերը և հայկական տարերի ամեն մի, օրինակ անհավասար է մեկի, բեն երկուսի և այլն, այդ ձևով նրանք կխճճվեին։ Այս տարերը ստեղծել են հայերը, թվերը։ Դրա համար այս թվերը կոչում են արայի թերակղզու թվեր։ Արաբական այդ ամբողջ թերակղզին, որը առաջներում համարվում էր արայի թերակղզի, այժմ անգլիացիք անվանեցին արաբական թերակղզի և հայկական տարերը, թվանշանները նրանք նույնպես կեղծեցին։ Մինչև արաբական թվերին անցնելը, նայենք հայը և ինքնակոչը։ Երբ որ հայերը տիրում էին աշխարհին, կար արքայից արքա տիտղոսը, դա ամենաբարձր տիտղոս էր ամբողջ երկրագնդի համար։ Այդ մարդը պետք է լիներ բոլորից խելացի, պետք է հաղթեր բոլորին և այդպիսով կնքվեր արքայից արքա, որը չպետք է ունենար ժառանգներ և ամուսնություն, որպիսի կողմնակալություն չկատարեր։ Այդ ամենը չունեն անգլիացիք։ Երկրորդ արքաներ։ Սա կխոսվի նաև մեկ այլ ֆիլմում, հաջորդ ֆիլմում, երբ կխոսվի չինական Փարիզ և բոլոր հնադայրյան բուրգերի մասին, ինչու 5 արքաներ պետք է լինեին։ Հայերը նշանակել էին ամեն մայր ցամաքի համար 1 արքա, որը նույնպես անգլիացիք չունեն։ Արքա նշանակում է արարքներից քախանող, դա ոչ թե ինչ-որ մի տիտղոս է զինվորական կամ պետություն ղեկավարելու, այլ գիտական տիտղոս է, նույնը արքաները։ Աստված այդ ամենը, ինչ վերևում կատարվում է արքայից արքա և արքաներ, այդ ամենը կատարողներ։ Եվ Աստվածը գերագույն ուներ նաև Աստվածներ, տայզերկու անգամ երկու ամեն ժամային գոտում։ Որտեղ ծովեր օվկիանոսներ էին, այդտեղ նրանք իրար մեջ բաժանել էին, ինչպես դա կատարեն, որը նույնպես անգլիացիք չունեն։ Որից հետո գալիսը Աստվածների 100 հրեշտակներ, որոնք ամեն մեկը տվյալ երկրի, տվյալ քաղաքի, տվյալ գյուղի հսկողներն են եղել, որպիսի մարդիկ մեկը մյուսին չհոշոտի, լինեն բարի դրայցական իրար հետ,
նույնպես անգլիացիք չունեն։ Թագավորներ, որոնց նշանակել են բոլոր երկրների թագավորներ արքայից արքան է նշանակել, իսկ Անգլիայում թագավոր եւ աստված այս կնոջ նախնիներն են իրենց նշանակել։ Իշխաններ նույնպես նշանակել են արքայից արքան կամ արքաները, լորդերին տիտղոսները տալիս է այս կինը, որից հետո իշխաններից հետո գալիս են ազգեր եւ ցեղեր, իսկ անգլիացիների մոտ մնացածը բոլորը ստրուկներ են։ Ահա թե ինչու է աշխարհը գտնվում այսօր այսպիսի աղետալի վիճակում, եւ այս կինը փորձում է կորոնավիրուսի միջոցով երկրի բնակչությունը, երբ որ իր 67 տարիների ընթացքում, երբ ինքը իշխել է երկիր մոլորակին, կրկնապատկել է, այսօր ցանկանում են նորից այդ կրկնապատկածը ոչնչացնել, մոտավորապես 3-3.5 միլիարդ մարդ իբր կորոնավիրուս կա, վակցինան ընդունեն կամ դիմակներով ոչնչացնի մարդկանց եւ նետի օվկիանոսները։ Իսկ հիմա դուք հարց կտաք, իսկ հայերի ժամանակ ինչպես էր։ Հայերի ժամանակ բացատրեմ, որպեսզի բոլորիդ հասկանալի լինի, թե հայերը ինչպես էին աշխարհը կառավարում։ Սա մի պարզ հաշվարկ է, որ հայերը վերջին 52,000 տարում տիրելով կառավարելով երկիր մոլորակը, կատարել են բոլորը այնպես, ինչպես տիեզերքը կամ մոլորակը ինքն է ցանկանում բնական մեթոդներով, որը չի կատարում միշտ օրս։ Այստեղ լրացում միայն երկիր մոլորակում մարդկությունը 3 միլիոն տարի է։ Այստեղ բոլորը երևի ուշադիր պետք է լսեն, հատկապես այն մարդիկ, որոնք գիտությամբ են զբաղվում։ Այդ 2,700,000 տարիների ընթացքում երկիր մոլորակը կործանվել է 33 անգամ։ Ամեն կործանումից հետո մնացել են որոշ կենդանիներ եւ մարդիկ, որոնք կործրել են հիշողությունը։ Միայն հիշողությունը չեն կործրել հայերը, քանի որ նրանք հասկացել են ինչպես պատրաստել, ինչպես անգլիացիք են նշում Աստվածաշնչում Նոյի տապան, բայց ոչ թե այդպիսի տապան, այլ ինչ որ մետաղներից կառուցված տապան, որը նետել են օվկիանոս, իրեն գտնվել այնտեղ, եւ երկրի մագնիսական եւ ՏՏ դաշտերի փոփոխության ընթացքում նրանց հիշողությունը մնացել է, բայց դա չեն օգտագործել, որ հնում իրեն գիտեին, որ կա օրինակի համար հերախոսներ, ինքնաթիռներ, արբայնյակներ եւ այլն, այլ փորձել են, որպեսի մարդիկ իրեն կարողանան հասնել որոշ աստիճանի, բայց իմանալով հանդերձ նաեւ, որ մարդկությունը որքան զարգանում, այնքան սրիկայանում է, նրանք փորձել են, որպեսի մարդիկ ապահով եւ ուրախ կյանքով ապրեն ամեն մեկը իրեն էթնիկ հողում։ Էթնիկ հող ինչ է նշանակում։ Մարդ Արարածը եւ բոլոր կենդանիները, նրանք հայտնվել են իրենց էթնիկ հողում, երբ որ արեգակնային մեր համակարգությունը ցիլկաթին մեր գալակտիկայում կատարել է իր շրջադարձը հյուսիսային վերին կետից շարժվելով դեպի հարավ։ Այդ ժամանակ ամենամեծ խուճապն է հայտնվել երկիր մոլորակում, արեգակնային համակարգությունում, նույնը երկիր մոլորակում, եւ լուսին երկիր այդ ռմբակոծություններից առաջացել է բերի հողը, առաջացել է մթնոլորտը, առաջացել են կենդանիները եւ մարդիկ։
Եվ այդ պատճառով ամեն մի ազգ, ամեն մի ցեղախումբ հայտնվել է այն վայրում, որտեղ ինքը ծնվել է տվյալ հողից, տվյալ ջրից, որը կատարվել է լուսին երկիր այդ պարկման կրակոցի ընթացքում, մարդը և այդ ամենը իրենից ներկայացնում են պլազմա։ Եվ հենց այդ է պատճառը, ցանկացած պահի կարող եմ դա կրկնել, ինչպես կատարվել է 3 միլիոն տարի առաջ, Ավստրալիայում, Կանադայում կամ Ռուսաստանում ստանալ մարդ կամ կենդանի նույն միջոցով, չկա աստվածային որևէ բան։ Եվ հայերը ինչ են կատարել, եթե այս ամբողջը, այս սպիտակը, բաց գույնը, դա տվյալ երկրի տարածությունն է, ապա այդ երկրի մարդիկ իրավունք են ունեցել օգտագործելու մարդկության համար 7-9% ոչ ավելին, իսկ անտառներ, սարեր, ծորեր, կենդանական աշխարհ վայրի, նրանք իրավունք չեն ունեցել դրանց ընդհանրապես ոչնչացնելու կամ օգտագործելու ըստ իրենց, քանի որ նրանք նույնպես ծնվել են իրենց էթնիկ հողում և ծառերը, և թփերը, և կենդանիները, ապա նրանք նույն իրավունքն են ունեցել ապրել տվյալ տեղամասում։ Եվ քանի որ մարդը ավելի կարող է, մարդը պետք է սահմանափակվի ավելի քիչ տարածությունով, և այստեղ նաև պետք է նշվի նաև, որ հայերը հասկացել են, որ երբ կարող է մերձեցումից ծնվել երեխա, և ցանկացած ազգի, նույնիսկ հայերի համար, դա ընդունված է եղել դոգմա, մեկից երկու երեխա ունենալ, ոչ ավելին, ավելին անթույլատրել է։ Եթե պատահական ունեցել են, նաև եղել է բույսերից պատրաստված միջոցներ և այլ միջոցներ, որը մինչ օրս կատարում են կանայք, և ապորցիա է տեղի ունեցել։ Դրա համար մարդկությունը միշտ մնացել է կայում և ընդհանրապես պատերազմներ ազգերի ցեղերի միջև չի եղել, քանի որ հայերը հսկել են աշխարհը և ամեն մի մարդ, ամեն մի ազգ, ամեն մի ցեղ իրավունք է ունեցել ապրելու իր էթնիկ հողում։ Կրկնություն չլինի, էթնիկ հող համարվում է այն տարածությունը, որտեղ առաջին տվյալ ազգի կամ ցեղի մարդիկ երկի լուսին հարվածից իջել են երկրի տվյալ տեղանքը և դա համարվում է իրենց էթնիկ հողը։ Ինչո՞ւ եմ այս մասին ասում։ Ամեն 82-83,000 տարին մեկ, 78-ից 83,000 տարին մեկ, նորից փոխվելու է երկիր մոլորակի մագնիսական և տետ դաշտերը, որի ընթացքում ինչ տեղի կունենա։ Այն մարդիկ, որոնք բնակվում են ոչ իրենց էթնիկ հողում, նրանք բացարձակապես կոչնչանան, այն ցեղերը և այն ազգերը, որոնք սերմնացան են ցանել տիրապետելով այլ երկրների ազգերի ցեղերի և նրանց կանած վերցնելով կնության, ինչպես անգլիացիք են արել թուրքերը, հայերի և հույների և այլի, նրանք 10,000-12,000 տարի հետո կնմանվեն նորից թուրքերի, քանի որ դա նրանց էթնիկ հողը չէ։ Եվ նորից պոլոզ գլխով, եմիշի նման, կարժ ոտքերով, հիմար ծուրտիկ-մուրտիկ նրանք նորից կաճեն, ինչպես եղել են առաջ։ Ահա թե ինչպես են հայերը կառավարել երկիր մոլորակը, և երկիր մոլորակը 3 միլիոն տարի համարյա, 2,700,000 տարի եղել է հանգստի, և մարդիկ վայելել են կյանքը, երկիրը և աշխարը, և սեր և համերաշխություն է եղել ցեղերի և ազգերի միջև, մինչև անգլիացիք
հայերի չխլեցին աշխարի տիրապետումը և կատարեցին ահա այս մեթոդներով։ Երկիր մոլորակի տերը այս կինը, նա թագավոր է և իրեն անվանել է Աստված։ Նա ինքնակոչ թագավոր է, քանի որ ոչ մի արքայից արքա նրա ընտանիքին կամ նրա ցեղին որպես թագավոր չի նշանակել, նույնպես Աստված։ Եվ եթե թեկուզ նշանակած էլ լինեին, ապա նա պետք է չամուսնանար, դրանից հետո պետք է հանձնվեր մի ավելի խելացի անգլիացու այդ կառավարումը, նույնը Աստվածությունը։ Այսինքն այստեղ կատարվել է ֆալշ, և այս ֆալշի միջոցով երկիր մոլորակում անընդհատ պատերազմներ, անընդհատ սով, ինչքան էլ գիտությունը և տեխնիկան զարգանում է, և այս կառավարումը պետք է ունենա իր տրագեդիկ ավարտը։ Այժմ, սա է ճշմարտությունը, ինչպես են հայերը հնարել արայի թվանշանները, եթե Անգլիայի թագուհին իրոք իրեն համարում է թագուհի, ապա կբացի արխիվները և ցույց կտա, որ սրանք իրոք հայկական թվանշաններն են։ Մեկը, դա երբ որ մի մատով մենք ցույց ենք տալիս մեկ թվանշանը։ Երեքը, երբ որ այս միջին երեք մատերի միջոցով ցույց ենք տալիս, դա նույնն է, ինչ որ այստեղ ցուցադրված երեքը։ Եթե մենք երկուսն ենք ցուցադրում, ապա երեքի այս մասնիկը, եթե մենք տեղափոխում ենք այստեղ, ապա դուրս է գալիս երեքի ցանած մեկ, այսինքն ստանում ենք երկուս։ Չորսը, հայերը ինչպես են չորսը նաև օգտագործել, նետում են այս ամենը, այս երկուսը, և սամանապակում դնում, որ այստեղ եղել են նաև երկուս, և սա նշանակում է չորս թվանշանը։ Հինգը և վեցը, քանի որ երեքը այսպիսին է, երկուսը այսպիսին, եթե մենք ամբողջն ենք ցուցադրում, ապա եթե մենք սա տեղափոխում ենք այստեղ, մենք ստանում ենք չորսը, այս չորսը, և ստանում ենք նաև մեկ, նույնպես մեկ, այսինքն հինգ թվանշանը։ Իսկ վեցը ստանալը դա ավելի հեշտ է, վեցը ստանալու համար հինգին նրան գումարել է նաև մեկ։ Մյուս թվանշանները ես այժմ չեմ ցուցադրի, քանի որ Անգլիան կփորձի պնդել, որ սրանք արաբական թվանշաններ են, բայց արաբները այդ ժամանակներում ընդհանրապես չեն եղել, իսկ եթե հայերն են ստեղծել առաջին աստղադիտարանները և այլ հաշվարկներ, ապա նրանք պետք է ունենային հենց այս թվանշանները, ոչ թե հռոմեական և այլ թվանշաններ։ Եվ մի քիչ հետո կապացուցեմ նաև այլ բաներ, թե ինչու են անգլիացիք այդ ամեն այդպես կատարում։ Լատինական, թե լատին գրվող տառեր։ Հայերը ստեղծեցին նաև բացի հայկական այբուբենը, որը ունի 2.700.000 տարվա կյանք, իսկ Աստվածաշունչը ստիպողաբար Հայաստանում անգլիացիկ մտցնելուց հետո Գրիգոր իբր լուսավորիչ այդ հրյայի և բազմաթիվ հրյաների և մեր տրթած թագավորի նաև հոգեմետ դեղերի ազդեցության տակ ստիպեցին ընդունելու, մինչ այդ անգլիացիկ, քանի որ հենց Տիգրան Մեծի ժամանակվանից տիրում էին աշխարի և դրանից առաջ, նրանք հայկական գրերը ամեն ինչ ոչինչ ասել էին, և հայ աստվածները, հայ արքաները և արքայից արքան տեղափոխել էին այդ ամենը այլ տեղ։ Կխոսվի նաև Արարատ լեռան մասին, ինչ է իրենից ներկայացնում։
Եթե այստեղ մենք դիտարկում ենք այս լատինական, այսինքն լատին գրվող տառերը, սա ինչի համար են հայերը ստեղծել։ Ահա հայերը ստեղծել են սրա համար։ Եթե մենք այստեղ փորձենք արդեն տվյալ երկրում ցանկացած օրինակ Ադամի Պողոսի եւ այլնի համար հողամասեր առանձնացնել, նրանք հենց այդ երկրի սամանին գրել են լատին գրվող տառերով, այսինքն դա նրանք ավելի հեշտ կարող էին հասկանալ այս տառերը, քան հայկական տառերը, դրա համար ստեղծել են այս տառերը, որպեսզի այս տառերի միջոցով նրանք կարողանան նաև իրենց սամանները, իրենց նույնիսկ հողամասի տան սամանները ճանաչել։ Առաջին ան դա այն թվանշան տառն է, որով նրանք չափել են տվյալ հողամասը եւ ամեն հողամասի սկզբում նշանակվել է Ա տառը, այսինքն հայերը արդեն չափել են հայ աստվածները եւ նրանց հրեշտակները, եւ դա տվյալ մարդու օրինակի համար Իվանի հողամասի չափն է, եւ Իվանը գիտի, որ այստեղ նշանակվել է Ա տառը, եւ բացի դա նաեւ այլ տառեր, որով դա նշանակում է, որ նրա հողամասի չափն է։ Նաեւ այդտեղ նշանակվել է M եւ K տառերը, այսինքն տվյալ հողամասը ունի մարդ, հայերենով մարդ է սա նշանակում, տղամարդն է սա կոչվում, եւ նման է տղամարդու, իսկ կան կին, որը նման է կնոջ կողքից նրա կառուցվածքին։ Եվ ահա թե ինչու հայերը ոչ միայն նշանակել են, որ այդ հողամասը իրավունք չունի տվյալ անձի, օրինակի համար Ադամի հողամասին որևէ մեկը կպչի, քանի որ դա մենք չափել ենք, դա իր հողամասն է, եւ այնտեղ բնակվում է մարդ եւ կին։ Մյուսները X-ը, քանի որ անգլիացի X-ըran X են համարում, X-ը դա ոչնչացրել է բոլորը, այսինքն եթե որևէ մեկը կեղծիկ, կեղտոտություն է կատարել, այդ տեղամասում նշանակվել է X, եւ այդ տեղամասի այդ սրիկան ոչնչացվել է, եւ այդտեղ ոչ ոք այլևս իրավունք չի ունեցել ոչինչ կատարելու մինչև նոր որոշում ընդունել։ Ահա թե լատինական տառերը, ձեր ասած լատին գրվող տառերը, որտեղից են ստեղծվել, եւ նորից եմ կրկնում, եթե Անգլիայի թագուհին ունի արքայական թագավորի տիտղոս, թեկուս ինքը ինքնակոչ իրեն նշանակել է, ապա այսօր նա պարտավոր է բացել արխիվները Լոնդոնի եւ Անգլիայի տակ բոլոր հնադայրյան արխիվները, եւ ինքը նույնպես հաստատի, որ սրանք լատին գրվող տառերն են հայերի ստեղծած։ Այժմ ասենք առաջ մերձավոր արևելք։ Ինչու է հատկապես ամբողջ կռիվները կատարվում այս մասում, ի՞նչն է պատճառը։ Հարվածի տակ է այսօր Անգլիայի կողմից բերված թուրքերի միջոցով նաև հույները, քանի որ այնտեղ նույնպես կան թաքնված հնադայրյան շատ գաղտնիքներ։ Եթե մենք ճշմարտությունը դիտարկենք, ապա Սիրիա, Լիբանան, Իրաք եւ այլ պետություններ, որոնք գտնվում են Արայի թերակղզում, ինչու են նրանք ոչնչացվում։ Եթե կան այդ տերրորիստական խմբերը, ինչու նրանք Սիրիայում
սկսեցին ոչնչացնել կառույցները, հնադայրան կառույցները, նույնը Իրաքում, նույնը Լիբանանում։ Ինչն է պատճառը? Քանի որ այսօր գիտությունն ու տեխնիկան շատ արագ ձևով զարգանում է, պետք է պարզ լիներ, որ դրանք բոլորը հայկական ցեղախմբեր են և դրանք ունեն իրենց գաղտնիքները, ամեն մի խոսող քար կարող է ամեն մի մեծ գաղտնիք բացահայտել։ Իբր գտել են շումերներ, շումերները նույնպես, օրինակի համար, եթե մենք վերցնենք Ամերիկայի Միացյալ Նահանգները և ասենք Կալիֆորնիայի նահանգը, շումերները Հայաստանում դա եղել են որպես հայկական նահանգ, դրանք առանձին ինչ-որ ցեղատեսակ չեն եղել, նույնը Արայի թերակղզում բնակվող բոլոր ցեղերը։ Եթե մենք իրականությունից հեռու չգնանք և խոսենք հայերս նույնպես ճշմարտությունը, ապա բացի հայերից տվյալ տեղամասում, այս ամբողջ տեղամասում, Հայաստանից ներքև, այս ամբողջ տեղամասում բնակվել են միայն պաղեստինցիք, ուրիշ ոչ մի ազգ, ոչ մի ցեղ այդտեղ չի բնակվել, եղել են պաղեստինցիք, որոնց հայերը մեծ հարգանքով են վերաբերվել և նրանք ունեցել են իրենց բոլոր հողերը նշված և միշտ եղել են հայ կառավարման ժամանակ ապահով, մինչև անգլիացիք չբերեցին Իսրայելին, Եգիպտոսի ցեղախումբ հրեաներին և տեղավորեցին Պաղեստինի իսկական հողերում, որը կոչվում է Պաղեստինի էթնիկ հողերը։ Նույնը Սաուդյան Արաբիա, Եմեն և այլ երկրներ նաև այստեղ Եգիպտոսի հարցն է։ Ինչու համար եմ այս ամենը ցուցադրում և կխոսենք նաև այստեղ դրա մասին, Արաբական Միացյալ Էմիրություններ, Բախրայն և այլն, և այս ամենը բոլորը գտնվում են Արայի թերակղզում, ոչ թե Արաբական թերակղզում։ Հայերին քշվել է այս մի փոքրիկ անկյունը, Անգլիան, ոչ թե Թուրքիան, այլ Անգլիան, որը նման է կնոջ գլխի և բարակ վզի։ Ավելի լավ կլիներ ամբողջությամբ վերացնել Անգլիան, Գևորգինգը, կան այսպիսի խայտառակություն աշխարի արարիչ ազգի նկատմամբ փորձեր կատարել։ Ամենավերջին սրիկան, որը վերցնում է որևէ մեկից իշխանություն, հարստություն և ամեն ինչ, գոնե արքաների հետ կամ այդ ազգի հետ վերաբերվում է համապատասխան ձևով։ Ոչ թե ինչպես այստեղ նաև ցուցադրեմ, մինչև Կիրգիզները նույնպես հայկական ցեղատեսակ են, նաև աղվանները, այս մնացածը սրանք բոլորը բերովի, թուրքմեններ, ուզբեկներ, Կիրգիզներ, Ղազախներ, բոլորը բերովի ազգեր ցեղատեսակներին։ Այժմ մենք դիտարկում ենք Օսմանյան կայսրությունը։ Ինչու անգլիացիք Օսմանին բերեցին և Օսմանը հենց այս տարածությունները վերցրեց իր հսկողության տակ։ Ինչու Անգլիան հայերին ոչնչացնելով նաև այսքանը վերցրեց և հանձնեց այդ գազան ցեղատեսակին։ Պատճառները այժմ կբացատրեմ։ Հենց սա է հանդիսանում, պլյուս դրան նաև մինչև Կիրգիստան և Աղվանստան այդ ամենն է հանդիսանում աշխարի խաչմերուկը, այդ աշխարի խաչմերուկը փակել են, որպիսի Անգլիայի նման ցեղատեսակներ
չկարողանան մեկը մյուսի վրա հարցակվի եւ երկիր մոլորակը չգտնվի այսօր այս սարսափելի իրավիճակում, որը 3 միլիոն տարիների ընթացքում երբեք չի գտնվել այդպիսի իրավիճակում. Իրականությունը ահա սա է, որ Անգլիան բերելով Օսմաններին եվրոպական բուլղարներ, ռումիններ, հույներ եւ այլ ցեղեր, եգիպտացիներ, բոլորը խոսում են այդ մասին, որ որտեղ թուրքի ոտը մտավ, ամեն ինչ ավերում է։ Այսինքն Անգլիայի հրամանով թուրքերը փորձել են ոչնչացնել այն բոլոր կառույցները, որոնք խոսում է հայերի արքայից արքա լինելու եւ երկիր մոլորակի միակ ազնիվ տերը լինելու հետ, որ չի եղել այդպիսի ոչինչ եւ հայերը ինչ որ մի ոչնչություն ազգ են, որոնց պետք է վերացնի։ Այս ամենը, որը նույնը նաեւ կատարվում է այսօր Հայաստանի նկատմամբ եւ աշխարհը լուրը է։ Եթե դուք մտածում եք ձեր երկրի ղեկավարներ, Տրամփ, Պուտին, Եվրոմիություն, Չինաստան եւ այլն, դրանք բոլորը ծաղրացուներ են Անգլիայի թագուհու ձեռքին։ Եվ նրանք բոլորը հարմարվում են նրան։ Եթե այսօր պետք է հայերին ոչնչացնեն, ապա նրանք դա կկատարեն։ Ոչ թե միայն կատարում են դրսից, այլ հոգեմետ ջհուդական այս սարքերին 30 այս տարիների ընթացքում դնելով այս սարքավորումներին հայերի գլխին պատուհաս, երկիրը հարցրեցին կատաստրոֆայի։ Եվ Հայաստանում է գտնվում նաև Քարահունչ ամենամեծ աստղադիտարանը Հնադայրյան, որը նրանք նույնպես քանդում էին։ Ահա այս սորոսականները, որոնք Հայաստանում 747 թե 774 կազմակերպություններ են, ոչնչացնում են Հայաստանը, ոչնչացնում են Հայաստանը աշխարհի բնորանը։ Խնդրեմ ինքնակոչ թագավոր աշխարհի Տեր Աստված, բայց վախկոտ, քանի որ հրեաներին է իբր ներկայացնում աշխարհի Տեր, ինքը վախենում է, որ իրեն կոչնչացնեն, իսկ հայերը երբեք չեն վախեցել, ընդունում է մի երկու ցեղախմբերի ղեկավարների, որոնք իրոք գազանային ցեղախումբ են։ Այստեղ ես չգտա նաև, գտա միայն սա, երբ որ հմայվում է Ադրբեջանի կողմից ներկայացած Ղարաբաղի ձիերով, Արցախյան ձիերով է հմայված Անգլիայի թագուհին։ Եթե Անգլիայի թագուհին իրոք ինքը ընտրված է արքաներից արքայի կողմից, նրանց պետք է ասեր, Ղարաբաղը դա հայկական էթնիկ հող է, դուք ինչ գործ ունեք, որ ներկայացնում եք օտարի ձին, այն էլ թագավորի ընտանիքին։ Ահա այն ամենը, որը ցանկանում էի ասել։ Եվ նրա երկացյալ Լեդին Բրեժնևին հայտարարում է. Սովետական միությունում մեզ պետք է 50 միլիոն մարդ մաքսիմում, 30-ից 50, որպեսի մեզ մատակարարեն Մենդելևի Աղուսյակը, ավելին նրան պետք է մնացածին ոչնչացնել, և դրա համար էլ սովետական միությունը ոչնչացրեցին։ Այստեղ աշխարհի մարդկանց, որը թարգմանելուց հետո տարբեր ազգեր կդիտարկեն, կասեն, եթե Անգլիան էր պատճառը, որ 15 թվականին տեղի ունեցավ հայերի ցեղասպանությունը, ապա ինչի նրանք հայերին մինչև վերջ չցեղասպանեցին և թողեցին հայերին ահա այս երկիրը։ Նրանք նույնիսկ այս ժամանակ կտրեցին Բաթումը, կտրեցին Ախալքյալակ Ախալցխա, կտրեցին նաև Կուր Արաքսյան հայկական հանրապետությունը, Նախիջևանը տվեցին, բաժանեցին Ադրբեջանի և վրացիների միջև,
Հայերը այդտեղ նրան պետք էին սովետական միությունում աշխատուժը էժաներ, որպեսզի էժան աշխատուժով ստեղծեին մի գեր դեպի կոսմոս թռչող, տեզերք թռչող սարքավորումներում, գիտության և տեխնիկայի ասպարեզում գիտենալով, որ հայերը մեծ ձեռքբերումների կհասնեն, դրանից հետո այսօր Անգլիային թվում է, որ իրենք հասել են կատարելության և այսօր հայ ազգին արդեն կարող է ամբողջությամբ ազրի կոչվող և թուրքերի միջոցով կարող է վերացնել և այդպիսով աշխարը կմոռանա, ինչպես հրեաներն են ասում Անգլիայի հին խոսքը 200 տարի հետո ամեն ինչ սին է, մոռացվում է, բայց ոչինչ չի մոռացում, հայի գենը միշտ մնում է։ Անգլիայի թագուհուն ասեմ միայն մեկ գաղտնիք, միայն հայուհի կապից կարող է ծնվել ամենախելացի մարդիկ, իսկ հայի կին օտարազգի, հայի տղամարդ օտարազգի երբեք բացարձակ խելացի և բացարձակ ազնիվ մարդ չի կարող ծնվել։ Այդ գենը 2,700,000 տարի պահպանվում է, նաև հիշողությունն է պահպանվում։ Ինչ էլ փորձի փոխել, դա հնարավոր չէ։ Մենք ունենք այլ հնարավորություններ, որպեսի երկիր մոլորակը ընդհանրապես կործանենք, ինչու չենք դա կատարում, քանի որ որոշ ժամանակ հետո նորից վերանալու է, սկսվելու է նորից կարծես զերոից, ամեն ինչ։ Եվ ահա այս սրիկաներին դնելով և այսօր Հայաստանում ստեղծելով այդ պատերազմը, ոգևորված Ադրբեջանի ինչ-որ ձյարշավով, որտեղ ադրբեջանցին ցուցադրում է էթնիկ հայկական ձերին, Անգլիայի թագուհին չի նշում, որ դուք ինչ եք ցույց տալիս։ Այստեղ չգտա, շատ փնտրեցի, չգտա, եւ որ Իլհամ Ալիևը գնացել էր թագուհի հետ հանդիպման եւ Շուշիի պեյզաժ էր նվիրում եւ նա գոհնակությամբ ընդունում էր։ Եթե իրոք թագուհին թագուհի է, ապա նա պետք է ասեր, լսիր, դու ցեղատեսակ ես, որ քեզ բերել եմ այդտեղ, դու իրավունք չունես աշխարհի ամենահզոր ազգի քաղաքի պեյզաժը բերես և ինձ նվիրես, ես թագուհի եմ, թագուհին պետք է լինի կամ թագավորը ազնիվ և բոլորը պետք է հասկանան, որ ազնվությունը կաթում է նրա վրայից, բայց իրականում այդպես չէ։ Ահա նաև նրա տղան, երբ որ 2015 թվականին կատարվում էր հայերի ցեղասպանության Թուրքիայում 100-ամյակը, այդտեղ ներկային եվրոպական բազմաթիվ երկրներ և Պուտինը, իսկ պրինց Չարլզը գնում են Թուրքիայում Գարիբալդի 100-ամյակի կապակցությամբ, իբր այնտեղ բրիտանական և թուրքական զորքերը կոտորվել էին։ Սա խոսում է այս ամենը, այն ամենի մասին, որ ոչ թե թուրքերը, այլ Անգլիայի թագուհին որոշել է հայերին վերջնականապես ոչնչացնել։ Կրկնություն չլինի, թողեց այս մի փոքրիկ հանրապետությունը 30,000 քառակուսի կիլոմետր նրա համար, որպեսի ձրի աշխատենք սովետական միությունում, իսկ այժմ մտածելով, որ կորոնավիրուս նույնիսկ հասել է այն իրավիճակին միկրոչիպերով և այլն, որ արդեն այլևս գիտության մեջ չունի ոչ մի պրոբլեմ և դրա համար հայերը ընդհանրապես պետք չեն։ Այստեղ նաև նշեմ բոլոր գիտնական և տեխնիկական բարձր տեխնոլոգիաներում աշխատող հայերին, չկատարեք ոչ մի գիտական նորություն, այդ ամենը գնալու է ի վնաս հայ ժողովրդի, հայ ազգի։ Այստեղ ցուցադրում եմ այս երիտասարդին,
ինչի համար եմ ցուցադրում նրան։ Քանի որ նրա երակներում հոսում է նաև աշխարի ամենամեծ հզոր և ամենամեծ մարդ Դիանայի Արյունը։ Այն մարդը միակ մարդը հերոս, որը դուրս եկավ այս խարդախ կառավարության դեմ և ասեց, այդպես չի կարելի, նրանք մարդիկ են, ինչպես եք վարվում մարդկանց հետ։ Եվ մի քանի այլ բաներ, որոնք հետագա ֆիլմերում կոնկրետ կնշվի, որից հետո նրան Ֆրանսիայի թունելում հենց սիրելի տատիկիդ միջոցով ոչնչացվեց։ Այսօր ես դիմում եմ քեզ, ոչ թե քո տատիկին, ոչ թե դիմում եմ քո եղբայրը կամ քո հորը, դու աշխարհին ունես պարտք, նաև մեր հայ ազգին, քանի որ դու կրում ես հերոս Դիանայի Արյունը, և դու հեռանալով այդ ընտանիքից, դու պետք է կատարես քո առաքելությունը, ցույց տաս, որ դու ամենամեծ մարդն ես աշխարհում, քանի որ հանդիսանում ես այս սրբերից սուրբ կնոջ հետնորդը, իսկ հաջորդ անգամ Անգլիայի թագուհուն և աշխարհին նույնպես կհիասթափեմ չինական պարեսպով և բուրգերով, թե ովքեր են կառուցել և ինչի։ Իսկ եթե այստեղ մենք դիտարկում ենք այս ամենը, ապա ինքը հանդիսանում է թագուհի, բայց այս մարդը միայն որձ է, նույնիսկ ծիծաղելի է նրանց այդ սիստեմը, թագուհի որձ, որից հետո կլինի թագավոր և էկ, այսինքն ոչնչություն են, այս երկուսը ոչնչություն են, և մարդը ինչպես է իրեն թույլատրել, որպեսզի իրեն անվանեն ոչնչություն, ուղեկցող ոչինչ, երբ միասին քնում և միասին երեխաներ են ունենում։ Իսկ նրա տղան զբաղվում է նաև իբր հասարակական գործունեությամբ, որը նաև եկավ Հայաստան և ասեց, եթե Ջերմուկի մոտ գտնվող ոսկու հանքերը տանք իրենց, դա կլինի մեր փրկությունը։ Եվ այսօր հայ ազգը տեսնում է հայերի փրկությունը, թե ինչպես է Անգլիան լոր աշխարհին լրացնում, բոլոր երկրներին լրացնում, և այսօր թուրքն ու ազերբեջանցիկ կատարում են նույն ցեղասպանությունը, ինչ որ կատարել են մեկ դար առաջ։ Եվ դուք չմտածեք, որ կա 19 հնարել է որևէ մեկը, կա 19 հնարել է այս կինը, որպեսի երկրի բնակչությունը հասցնի, երկիր մոլորակի բնակչությունը հասցնի 3.5 միլիարդի։ Բոլոր երկրների ղեկավարները նրա ստրուկներն են, բոլորը ծաղրածուներ են, դուք չկարծեք, որ որևէ երկրի ղեկավար, եթե մեծ-մեծ խոսում է, դա նրանք են թույլ տալիս, օրինակ այսօր Էրդողանին մեծ-մեծ խոսի, իսկ Պուտինին արգելեցին խոսել, և Պուտինը հայտնվեց ծուղակում, քանի որ Պուտինը նույնիսկ չկարողացավ Չարլզին պատասխանել, որ Չարլզը անվանեց լինելու է 21-րդ դարի Հիտլերը։ Ահա աշխարհի ինքնակոչ տերը, որ նրանց ոչ ոք չի նշանակել, և այսօր աշխարհի ամենահնադարյան ազգին, որը հանդիսանում է աշխարհի օրանը, աշխարհին գիտությամբ, տեխնիկայով, ամեն ինչով ապահոված ազգը, այսօր նրան տանում է կործանման, բայց այստեղ հարցը որն է։ Ես դիմում եմ այս երիտասարդին ինչի համար։ Եթե քո տատիկը իրոք իրեն համարում էր թագուհի, ապա նա հայերին կարող է ոչնչացնել միայն անգլիական զորքի միջոցով, իսկ իրեն կողմից այդ փնթի շներին թուրք կամ ազերի կոչված այդ ցեղատեսակին, նա ոչ թե միայն վիրավորում է հայ ազգին, նաև վիրավորում է իրեն, որ ինքը դրանով կատարում է սրիկայություն
եւ ինքը կոչվում է որ ինքն է աշխարհի Տերը։ Վախկոտը չի կարող աշխարհի Տեր լինել։ Եվ այսօր դու պետք է կանգնես Արցախի սահմանին եւ ադրբեջանցիներ կոչվող այդ վայրակ ցեղախմբին ուղարկես այնտեղ մինչև գրողի ծոցը։ Եթե քո տատիկը իրոք թագուհի լիներ, ապա հային կացինով սպանող ազնավորությանը հերոս տվող Իլլամ Ալիևի ձեռքը չեր բռնի։ Թագավորը եւ թագուհին պետք է ունենա ազնվական ծագում եւ ազնվական այրուն, իսկ ազնվական ծագում ունեցողը այդպիսի քայլի չեր գնա։ Քո մայրը ազնվական ծագումով ազնվորեն մահացավ, բայց նա երբեք չկրացավ աշխարհի այս սրիկայության առաջ, իսկ այսօր ամբողջ աշխարհն է, ամբողջ աշխարհն է կորոնավիրուսի իբր նրա հզոր ազդեցությունը, որ մարդիկ կարող են մահանալ, ընդունում եւ վակցինաները եւ դիմակները ստիպում իրեն ձերկրներին, քանի որ այս կինը տվել է այդ հրամանը։ Այսքանը միայն երկիր մոլորակի բնակիչներ, հասկացեք ով է այսօրվա ձեր Տերը իրականում, որը կեղծում է, որ ինքն է աշխարհի Տերը, այլ ջհուդներն են, իրականում ինքն է աշխարհի Տերը, ինքն է Քրիստոսի բարեկամը եւ ինքն է իրեն անվանել Աստված, մտածելով, որ հայերը բազմաստվածային են, վերցնելով այստեղից, քանի որ նրանք հայկական բոլոր հնադայրյան գրքերը չեն կարող գտնել, ահա վերցնելով այստեղից Աստված, եւ ինքը իրեն անվանել է Թագավոր եւ Աստված։ Բայց եթե դու չունես այս հինգ միջանկյալները, դու չես կարող երկիրը ղեկավարել եւ երկրի ցանկացած կենթանի ցանկացած մարդ լինի երջանիկ։ Դրա համար քո ղեկավարած երկիրը այսօր գտնվում է աուսարսափի անթատ հոգեկան իրավիճակում։ Այսքանը երկիր մոլորակի բնակիչներ։